Ոչ մի լավ բան, դժբախտությունից, հողեր կորցնելուց, հայրենիքը վտանգի առաջ, այդքան երիտասարդ տղամարդկանց կյանքը խլելուց բացի ինչ է արել մեզ համար։ Ոչ մի բան։ Իմ հասակի թոշակառուների համար ինչ արել, ոչ մի բան։ Ոչ մի արտոնություններ։ Ինքը ապրում է իր համար։ Նա հայրենիք չունի։ Նա հայ չի։ Եթե հայ լիներ, այսպիսի բան չէր անի։ Փորը լցնի, հանգիստ ապրի։ Ես զարմանում եմ, ոնց է քնում ինքը գիշերը։ Հետո ինքը մենակ չի։ Իրա հետ շատ շատերը կան։ Էս մեր երիտասարդների մասին շատ եմ մտածում։ Մենք լավ երիտասարդներ ունենք, բայց ափսոս, որ ղեկավար չունենք։ Սա ապրել չի, որ մենք ապրում ենք։